Բարև հայեր ջան։ Մեր 90-ականների թեման շարունակվում է։ Այսօր ուզում եմ հիշենք մեր այն լավ ու բարի սերիալները, որ սենց սրտի տրոփով սպասում ենք, երբ պիտի լույսերը տան, որ նայենք։ Կարծեմ առաջինը Իզաուրան էր, որ նայում էինք բոլորով, ամբողջ ընտանիքի անդամներով սպասում էինք, երբ պիտի սկսի կամ լույսերը երբ պիտի տան, որ Իզաուրան նայենք։ Կարծեմ Իզաուրայից հետո, եթե չեմ սխալվում, Սանտա Բարբարան էր։ Հետո որն էինք նայում՝ Գավիոտան, Բլանկոյի այրին, դրանից հետո Հուդայի կինը կհիշեք, այն վախենալու մի հատ սերիալ կար։ Չգիտեմ, ոչ բոլորը կհիշեն, ինձ թվում է։ Հիշացրեք, խնդրեմ, էլ ինչ սերիալներ կար, որ մենք տենց սրտի տրոփով նայում էինք։ Բայց իմ սիրտը այսօր հուզել է տիկին Նելին, իմ ֆեյսբուքյան ընկերն է։ Ուզում եմ կիսվել ձեր հետ։ Նամակ էր ինձ գրել տիկին Նելին, ասում է՝ «Ալինա, դու չես պատկերացնում ինչ ես արել իմ հոգու հետ, իմ սրտի հետ»։ Ասում եմ՝ «Ինչ ա եղել»։ Ու պատմեց, որ երեկվա վիդեոն նայել է, տեսանյութը փոքրիկ, որ խոսում եմ 90-ականների մասին, ու այսօր ինքը հարևանուհուն հրավիրել է սուրճ խմելու, ասում է՝ «Էն իմ քարացած սիրտը, չգիտեմ ինչի էր սիրտս քարացել, որ չէի շփվում անգամ հարևանների հետ, բայց դու նենց բան արեցիր», ասում է, «որ հոգիս ծաղկեց, ես հարևանուհուս հետ սուրճ եմ խմել ու զգացի, որ ինչքան կարոտ էի այդ շփմանը մարդկանց հետ, ինձ մենակ չեմ զգում», ասում է, հասկանում ես։ Դուք հասկանում եք, ժողովուրդ, ինչքան կարևոր է շփումը հարևանի հետ։ Ես հիշում եմ փոքր տարիքում, որ մի հարևան հանկարծ որ վատանում էր, շտապ օգնության տեղը ամբողջ շենքի հարևաններն էին խառնվում իրար, դուք էլ կհիշեք լավ։ Ուզում եմ, որ բոլորս այ տենց մեր այն սրտի մաքրությամբ, այն 90-ականների, չգիտեմ ինչի, բոլորի մոտ բան ա հիմա լավ հիշողություններ ա արթնացել, այն այդ մաքուր սրտով, այն լավ հիշողություններով իրոք արթնացնենք մեր մեջի այն լավ մարդուն և շփվենք մեր հարևանների հետ, լավ մարդկանց հետ։ Մենք լավ մարդկանց կարոտ ենք իրականում։ Շփվենք ու այն հին լավ մարդը թող մեր մեջ զարթնի, բոլորիս մեջ։